Ամենագառնան ողջունները ձեզ, իմ փոքրիկ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Իհարկե, ձեզ ողջունում է Քերի մուլտիկնիկը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն հերոսները եւ ժամապահ Քերին։ Ողջույն ժամապահ Քերի։ Այսօր երկար ժամանակ կտասի կարծում եմ մեր հերոսին նկարելու համար, ինչպես նաեւ մուլտֆիլմ դիտելու։ Դուք ձեր գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը, սպիտակ թղթիկները պատրաստ պայեք, ասեմ թե ինչ առաջադրանք ենք այսօր կատարելու։ Գևորգ Ղարիբյան 6 տարեկան շատ է խնդրել Քերի մուլտիկնիկին, որպեսզի այսպիսի գեղեցիկ վերնագրով հերոս նկարենք։ Ձեռնափայտով ուրախ պապիկին։ Վատ վերնագիր չէ, մենք կփորձենք փոքրիկի առաջադրանքը կատարել, ձեզ հետ միասին նաև ստանալ մուլտիպլիկացիոն կերպար, որպեսզի այս պապիկի կողքին դուք նաև տատիկ նկարեք, թորնիկներ եւ այլ եւ այլ։ Պատրաստ եք։ Տենչ։ Շատ արագ ձեզ սովորեցնեմ նկարել մեր ուրախ պապիկին։ Ունքից կսկսենք, կնկարենք պապիկի քիթիկը, ձախ ունքը կնկարենք կամ կոպը, հետո կլորիկներ կդարձնենք ձվաձև, որպեսզի պապիկի աչքերը նկարենք, կիսալուսնաձև սևի կներ, այտեր, մորուքը պապիկի զիգզագաձև գծիկներով, ժպտացող պապիկի բերանիկը, այսպես, նույնիսկ ատամները կարող է երևալ այստեղ, որպեսզի ուրախ պատկերենք, եւ ճաղատ գլուխը պապիկի, հոպ, ականջներ, հելի ականջներ, մեծ ու փոքր եղավ, կնճիրները ճակատի, հիմա ուսերը այստեղից կնկարենք պապիկի, ձախ թևիկը առաջ կբերենք, այստեղ մատիկները ծալված կնկարենք, սիրելի փոքրիկներ, որպեսզի առաջին հերթին նկարենք ձեռնափայտը։ Խնդրեմ, պապիկի շապիկն ենք շարունակելու նկարել, հոպ, ձեռքը, դե թող ծալված լինի, որպեսզի ավելի հեշտ լինի, չչարչարվեք շատ, նկարել, հիմա տաբատը մի փոքր թեք ենք նկարելու պապիկի ոտքերը, իբր հազիվ է պապիկը ոտքի կանգնում և ձեռնափայտով այսպես ինքն իրեն օգնում է քայլել, այստեղ կոշիկները, մուլտիպլիկացիոն, և կարող ենք ասել, որ մեր ձեռնափայտով ուրախ պապիկը պատրաստ է, ուղղակի պետք է նրան ներկել, իսկ մենք ինչպես ենք ներկելու, նարնջագույն մատիտը կվերցնենք, ինչպես նաև կվերցնենք մուգ դեղին մատիտը, նարնջագույն մատիտով ուղղակի կկլորացնենք քիթիկը ներքևի հատվածում, շերտունքները մի փոքր երևան այսպես ընդգծված, այտերը կկլորացնենք, կոպերը սիրելի փոքրիկներ, ականջին խորություն կտանք, մուլտիպլիկացիոն պատկերի մեջ, տեսեք, ձախ ականջը Քերի մուլտիկնիկը մեծ է նկարել, ինչ-որ բանից ուրախանում է, լսում և ուրախանում է, նարնջագույն մատիտով նաև ձեռքերը, թաթիկները, մատիկներն են կլորացնելու, և վերջ, հիմա մուգ դեղին մատիտը կվերցնենք, արդեն ամբողջությամբ դեմքը կերանգավորենք, այսպես կներկենք մուգ դեղին մատիտով, քիթիկը, այտերը, աչքերը սպիտակ ենք թողնելու, աչականջը, խնդրեմ, նույնը կարող եք ներկել վարդագույն կամ մարմնագույն, ինչպես ցանկանում եք, սիրելի փոքրիկ բարեկամներ, ես անցնում եմ ձեռքերին, շատ լավ է, ինչ ենք անելու, ես ձեռնափայտը, սիրելի փոքրիկներ, շագանակագույն մատիտով կկլորացնեմ աչակողմյան մասից, այսպես, թույլ երանգ կտամ ցախակողմյան հատվածում, նոր բաց դեղին մատիտով կերանգավորեմ ձեռնափայտը, տեսեք, եթե ցանկանում եք ծառ կամ ձեռնափայտ, խողովակ կլորացնել, այս ձևով կարող եք շատ արագ կլորացնել, տեսեք, մորուքը ուզում եմ սպիտակ մնա, մորուքից ներքև շապիկը պապիկի, սիրելի փոքրիկներ, պետք է լինի կարմիր,
ընդգծում եմ նկարած պատկերը, որպեսզի գծիկից դուրս չգանք մեր գունավոր մատիտներով։ Ձախ ուսն ու ձեռքն ենք ընդգծում։ Եվ կարող ենք թույլ երանգով ներկել մեր ուրախ պապիկի շատ բիկը։ Շատ լավ է, տաբատը երևի թե ներկենք մուկ շագնակագույն, այսպես էլի ընդգծում ենք սիրելի փոքրիկներ, ամբողջությամբ տաբատն ենք ընդգծում, տաբատի թևիկներն էլ կարող եք կլորացնել աջակողմյան մասից, ձեզնից աջ, այսպես, ավելի մուկ ներկել, քան ձախակողմյան հատվածը, այսպես, խնդրեմ, սպիտակ մասեր եթե մնում են, իբրև փայլեր ավելի գեղեցիկ Երևան ձեր նկարում, նարնջագույն կոշիկներ, ավելի գունեղ եմ ուզում լինի մեր պապիկը, ուրախ, երևի գառնանը դուրս է եկել այգին, տեսել է ծաղկած ծառերը և շատ է ուրախացել, դե մարգագետինը, խոտիկները կանաչ ենք ներկելու, ես ուղակի սպիտակ թղթիկից առանձնացնում եմ մեր հերոսին, սիրելի փոքրիկ բարեկամներ, որպեսզի դուք պատկերը ավելի լավ հասկանաք, մնացածը ձեր մանկական երևակայությամբ կարող եք ամբողջովին ուրիշ պատկեր ստանալ, ծառեր, բնություն, հիմա ես նաև սպիտակ թղթիկը բաց կապույտ մատիտով այսպես ճնշելու եմ, ձեր հերոս ավելի լավ կերևա, տեսեք, վերջ իմ լավ բարեկամը, վերջ, մեր ձեռնափայտով ուրախ պապիկը պատրաստ է, ահա այն, շատ ուրախ է պապիկը, դե ինչ, Գևորգ Ղարիբյանի, 6 տարեկան Գևորգ Ղարիբյանի առաջադրանքը կատարված է, որի լեզուն, չգիտես ինչու, մենք չենք ներկել այսպես, մի փոքր, վերջ, պապիկին էլ նկարեցինք, եթե ուզում եք այս նկարները, ձեր ինքնուրույն նկարած նկարները, առաջադրանքները հասնեն Քերրի մուլտիկնիկին, նամակները նույնպես, ապա հիշեցնեմ մեր ասեն, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը, իսկ եթե ցանկանում եք մեկ օր շուտ դիտել մուլտիկնիկ հաղորդումը, ապա բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջում, այսքանը իմ լավ բարեկամներ, հրաժեշտի պահը եկավ, ժամապահ Քերրին, որ գտնում է տեսախցիկի ետևում, մեր այս ուրախ պապիկը, մուլտ աշխարհի ձեր սիրված, զվարճալի հերոսներն ու Քերրի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ես, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, այլ բուլդա։ Yes,